Senin kanal işbirliği barikamlar işbirs ait arvele ink nakapes 24 zamya bugünkü aksiyaya nakates vats Los Angeles'um Hayastani Arabistan gelxavori patosuchan dimats data partelu hamar partvogakan ais entatske vor goyutyun uni Hayastanum data partelu hamar Berzori Agavnoi Isusi yev ayl tarastneri hanznuma yev entharapes ayn khagakakanutyunu vor Hayastani ishkhanutyunere varum en Artsakhi kapaktsutyan Բողոքի ակցիան քիչ անց կմեկնարկի եւ լինելու է 24 ժամ մինչեւ վաղը շարունակվելու է եւ մենք ունենալու ենք տարբեր միջոցառումներ գլխավոր պատասխան շենքի դիմաց։ Ես խոսեմ քարքար լայվերով ամբողջ ընթացքը ինչքան որ հնարավոր է ցույցել, որպեսզի դուք եւս հնարավոր չգնաք դիտելու այս բողոքի ակցիան։ Մինչ այդ մենք բոլորս հավաքաբար
եւ յուրաքանչյուրս անհատապար պետք է ոտքի կաննենք եւ փաստենք որ Հայաստանը դատապարտված չէ պարտության հայ ազգը ունի հնարավորություններ վերականգնելու իր ներուժը ըստ ուրտ ձեր կողքինը սերի այնակիցներ Հայաստանում ու մենք շարունակելու ենք մեր ակցիաները որքան էլ որ փորձեն տարբեր միջոցներով մեր դրսում իսկ երրորդ ուղերձը ուղղված է Հայաստանի դավաճան իշխանություններին նրանց ասելու որ այսօրվա այս միջոցառումը այստեղ հավաքված մեր հայրենակիցները եկել են փաստելու եւ ասելու որ վերջին շրջանում ձեր կողմից գործադրվող շանտաժները սպառնալիքները իրականացված քայլերը մեր հայրենակիցների մեր գաղափարակից ընկերների մուտքը Հայաստան արգելելը որևէ ազատություն չի կարող ունենալ մեր պայքարի վրա մեր ընտրած ճանապարհի վրա մեր ազատության վրա Մենք շարունակելու ենք, մենք շարունակելու ենք մեր պայքարը, իմանալով հանգես, որ հավանաբար բանը կարող է դուք նաև մեր մուտք կարգնեք Հայաստանը։ Եվ այստեղ միայն սփյուռքը չի, տարբեր երկրներում մեր գաղտնիքներում նույն շարժումը ձևավորվելու է, եւ սփյուռքը միանալու է, եւ մենք դառնալու ենք այն նախկին երախտասնությունը, որ կային, բոլոր պարակտիչ քայլերը ցախողելու են, եւ մենք մեր ձայնը միացնելով Հայաստանին եւ Արցախին շարունակելու ենք մեր պայքարը, մինչև հաղթանակ, որը հեռու չի լինելու։ Պայքար, պայքար, մինչև հաղթանակ։ Մինչև հաղթանակ։ Սերիա դեպորտներ, մեր ուրեմն միջոցառման պաշտոնական բաժինը հիմա ավարտված է, բայց հայտարարվեց, որ 24-ժամյա նստածույց է լինելու գլխավոր պատասխան շենքի ուրեմն մուտքի դիմաց, եւ Հայաստան դաշնակցության երիտասարդական կառույցը հայտարարում է նստածույց Եվ այսպիսով բողոքի ձայնը բարձրացնելու Հայաստանի իշխանությունների դավաճան գործընթացը եւ պատվողական եւ զիջողականության դիմաց։ Ամբողջ գիշերը լինելու այստեղ մի տարբեր միջոցառումներ, ֆիլմի ցուցադրում, երաշան ունեմ հրաշակում եւ երիտասարդները մնալու են այստեղ մինչեւ 24 ժամ եւ հայտարել են նստածություն։ Ես կարկեր հետո դեսեր նորից ուղեկ կապի մեջ։